Եվ մեր բացառիկ հարցազրույցը այժմ մեր հյուրն է Լուսավոր Հայաստան խմբակցության պատգամավոր Անի Սամսոնյանը, Տիկին Սամսոնյան, շատ շնորհակալ եմ, որ եկաք։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Այս կիրակի օրով հեշտ չէ այնքան։ Եվ հիմա դուք լսել եք վարչապետի շուրջ 6 ժամ տևած ասուլիսը, որի ընթացքում նա ներկայացրեց 100 փաստ իր ձեռքբերումների մասին, ու փաստերի, որ փաստերի հետ եք համաձայն եւ որոնք գտնում եք, որ ասենք չեն համապատասխանում իրականության, ձեր դիտարկումները։ Ես կարծում եմ, որ ավելի լավ կլիներ, որ փաստերը ավելի համակարգված ներկայացներ վարչապետը ոլորտ առ ոլորտ, որպեսզի նաև մենք ավելի համակարգված դիտարկենք այդ փաստերը, եւ այնտեղ կային շատ մանր փաստեր, որ մարդկանց ուշադրությունը սևեռվեց այդ փաստերի վրա, խոսքը վերաբերում է ամուսնություններ, ամուսնալուծություններ եւ շատ, այո, եւ ամուսնությունները պակասել են, ամուսնությունները շատացել են։ Ես կարծում եմ նման փաստերը կլանեցին հասարակության ուշադրությունը եւ ըստ վերում մնաց մյուս փաստերը։ Որոշ փաստեր իհարկե դեռ պետք է ստուգել, համեմատել եւ հասկանալ, թե որքանով են դրանք հաջողությամբ իրականացվել կամ շարունակում իրականացվել, բայց ես կարող եմ նշել 4 փաստ, որը ըստ մեզ խնդիր է ներկայիս իշխանության կառավարության համար, այո։ Առաջին փաստը դա մեր գլխավոր մտահոգություններից մեկը, կադրային քաղաքականությունն է վարչապետի։ Այո, մենք ունենք հիմա ներկայումս իրավիճակ, որ կան կադրեր, որոնք պարզապես մսխում են հեղափոխական արժեքները եւ մեծապես վնաս են հասցնում։ Օրինակ ՊՎՑ պետի պաշտոնակատարը, երբ խոսում է իր եկամուտների մասին եւ ասում է, ես չեմ համարում դա էթիկայի մեջ, չեմ համարում բարձրաձայնել, ու հետո փորձում է մի քանի տարբերակներ ներկայացնել, թե որտեղից այդ եկամուտները, այստեղ սա ես խնդիր եմ համարում։ Եվ ընդհանրապես կոմպետենտության առումով մենք բազմիցս խոսել ենք, որ օրինակ այն պաշտոնյաները, ովքեր ղեկավարում են ֆինանսների նախարարությունը, տնտեսության եւ զարգացման նախարարությունը, այդ մարդիկ չեն կարող օրինակ իրականացնել տնտեսական հեղափոխություն, որտեւ իրենք ունեն նախկին համակարգի տեսլականը։ Իրենք չեն իրենց ամբողջ տեսլականը կազմված է ընդամենը 5% հնայի աճի վրա, եւ ըստ այդմ իրենք չեն կարող ավելի համարձակ առաջարկներ ներկայացնել։ Եվ իդեպ մենք նաեւ հիշում եք ֆինանսների նախարար պարոն Ջանջուղազյանի հրաժարական պաշտոնակությունը եւս պահանջեցինք։ Կադրային քաղաքականությունից բողոքում է ոչ միայն ընդդիմությունը, այլ նաև հարությունը, հատկապես քաղաքացիները, երբ նրանք շփվում են գործադիրի հետ անհատական հարթակներում։ Ես ուղղակի ուզում եի հասկանալ, մի կողմից քննադատում են վարչապետին, որ բանից անտեղյակ մարդկանց է ուրեմն նշանակում նախարար, բայց մյուս կողմից մենք տեսնում ենք, որ արհեստավարժ նախարարներ են, որոնք ասենք գալիս են նախորդ իշխանության, համարվում են, ասենք, ոլորտից տեղյակ մարդիկ, բանիմաց մարդիկ, եւ հիմա դուք ասում եք, որ այդ մարդիկ չեն կարող իրականացնել հեղափոխություն, որովհետեւ նրանք նախորդ ռեժիմի ուրեմն, այո, շատ անցյալում չէր, պարոն Թամրազյան, երբ մենք քննարկում էին կառուցվածքային փոփոխությունները կառավարության, եւ մենք հարցապնդում էինք ներկայացրել, որ ներկայացրեք այն տեսլականը, որի պիտի լինեն այդ կառուցվածքային փոփոխությունները, եւ ֆինանսների նախարարը մեզ տվել էր մի պատասխան, որը ընդհանրապես մեզ չէր գոհացնում, եւ այդպիսի պատասխան արհեստավարժ նախարարը չէր կարող տալ։ Դրանից բխեց նաև մեր պահանջը։ Եվ ես արդեն գամ երկրորդ խնդրին, դա տեսլականի բացակայությունն է։ Մենք կարծում ենք, որ տարբեր ոլորտներում իշխանությունը չունի տեսլական, ինչպիսին պետք է լինեն այդ բարեփոխումները, եւ սա խնդիր ենք համարում։ Երրորդը ես պետք է ասեմ, որ մենք դեռ, այսինքն, իշխանությունը չկարողացավ այնպես անել, որ իր առաջ քաշած սև սպիտակ հակադրությունը հասարակության մեջ, այսպես ասած, հետ քաշվի, եւ ներկայումս դեռ կա այդ անհամերաշխությունը, դեռ կա այդ բաժանարարգիծը, եւ մեկ տարվա ընթացքում ոչ միայն դա չանցավ, այլ գնալով նույնիսկ ես կասեմ ավելի է խորանում։
4-րդ մասով ես պետք է մատնանշեմ կոռուպցիայի դեմ պայքարի ոչ ինստիտուցիոնալ հենքը։ Մենք չենք տեսնում համակարգային հայեցակարգային պայքար։ Եվ այ հետաքրքիր բան եք ասում, այ կոռուպցիա ինստիտուցիոնալ հենքը դուք երևի հավանաբար համարում եք այդ հակակոռուպցիոն անկախ մարմնի ստեղծումը, հա։ Այո, որը նաև կունենար այն ռազմավարությունը, որով պետք է պայքարեր։ Տեսեք, այս ընթացքում ոչ միայն մենք չունեցանք այդ մարմինը, չստեղծեցինք այդ մարմինը, այլև այն մեր բոլոր մարմինները, որոնք պետք է պատասխանատու լինեին այդ ոլորտի համար, կոլապսի ենթարկվեցին։ Խոսքը վերաբերում է կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի մասին, որը այդպես էլ չստեղծվեց, երկարաձգեցինք ստիպված բարձրաստիճան պաշտոնատար անձանց էթիկայի հանձնաժողովի մասին օրենքը։ Եվ ունենք նաև ազդարարման համակարգի մասին օրենք, որը միջև հիմա չի ստեղծվել այն էլեկտրոնային հարթակը, որով մարդիկ պիտի հայտնեն կոռուպցիոն հանցագործությունների մասին։ Եվ ըստ այդմ նույնիսկ մենք այդ դեպքում կարող ենք ասել, արդյոք կա կոռուպցիա Հայաստանում, թե ոչ, որովհետև հիմա ասում են չկա համակարգային կոռուպցիա, բայց մենք դեռ շարունակում ենք տարբեր ոլորտներում եւ տարբեր մակարդակներում ականատես լինել նման դրսևորումների։ Մենք տեսանք, որ քաղաքացիական ակտիվիստ Վարդգես Գասպարյան բողոքում էր։ Այո, այո, գիտեք, երբ վարչապետը համակարգայինի մասին չէ, չէ՞ խոսքը։ Երբ վարչապետը ասում է, որ չկա համակարգային կոռուպցիա, ես նա հասկանում եմ, որ քաղաքական վերնախավը այլևս կոռուպցիայով չի զբաղվում, կա այդ քաղաքական կամքը եւ արմատախիլ է արված այդ մասով, բայց պարոն վարչապետը հաշվի չի առնում վարչական կոռուպցիան տարբեր մարմիններում, տարբեր ինստիտուտներում, քաղաքացիների գործադի շփման։ Օրինակ, մարդիկ, որ գնում են պոլիկլինիկա, իրենց բուժ սպասարկում իրականացնելու համար փող են տալիս, որպեսզի ավելի արագ լինեն այդ գործընթացները։ Եվ դա վարչական կոռուպցիա։ Այո, դա վարչական կոռուպցիա, վարչական կոռուպցիան այն է, երբ քաղաքացին եւ գործադիրը մտնում են անմիջական շփման մեջ։ Ահա։ Սա, այսինքն քաղաքացին, երբ դիմում է պետական ծառայությունների համար, այստեղ բախվում է կոռուպցիան երևույթների։ Եվ վարչական լծակի օգտագործման դիմաց, հա, այդ տվյալ պաշտոնյան կարող է ստանալ որոշակի։ Այո, այո, ընդհացակարգերի ձգձգմամբ, բյուրոկրատական քաշքշուկ, սա այս ամենը վարչական կոռուպցիա է եւ սա դեռ հետ չի քաշվել, սրա հետ մենք դեռ խնդիր ունենք։ Եվ հետաքրքիր է այս ամենը, բայց հիմա մենք առաջարկում ենք ձեզ եկեք միասին դիտենք մեր քաղաքացիների կարծիքը, թե այս 100 փաստերը իրենք որը կառանձնացնեին եւ ընդհանրապես իրենք տեսնում են որևէ թերացում վարչապետի աշխատանքի մեջ եւ ընդհանրապես կառավարության գործնական մեջ։ Հիմա տեղափոխվենք, մենք կդիտենք Երևան, Գյումրի եւ Վանաձոր, մեր քաղաքացիները գնահատում են վարչապետի աշխատանքը։ Փոփոխության մասին վաղ է խոսել։ Իմ կարծիքով դա երկար process է, որովհետև նախկին իշխանության ժամանակ ամեն ինչ այնպեսի բարձի թողի վիճակում էր թողված, որ դժվար է այդ վիճակից դուրս գալ միանգամից։ Իմ կարծիքով ամենակարևորը, որ ճիշտ արտաքին քաղաքականություն վարվի, որպեսզի նո Հայաստանի նկատմամբ բարի վերաբերմունք լինի։ Եթե արտաքին քաղաքականությունը ճիշտ վարվի, ուրեմն մենք ավելի ազատ կլինենք։ Իս բաստողումներ նկատել եք, բաստողումներ։ Չէ, դժվար է ասել բաստողումների մասին։ Հատկապես գոհ եմ, այդ մարդը ինչ պիտի աներ, որ մի տարում հասցներ ու որ պահանջում են չի հասցրել, չի արել։ Իհարկե։ Թեկուս քաղաքապետի պահով։ Այսինքն գոհ չեք Հայկ Մարությանին։ Չէ։ Ինչու՞։ Ինչու՞։ Թեկուս խոստումները։ Հենց մեկը երեք, որ շենքերի վերելակների վերանորոգման հարցներ։ Ոյ, ճիշտ ասած, այն շատ չեմ հետևել, բայց հասկացա բնակիչները պետքա ուծեն որոշչապով։ Կոնկրետ ձեր կյանքի վրա փոփոխություն զգում եք, թե դեռ չէ։ Դեռ չէ, բայց հուսով եմ, որ կզգամ մոտակա ժամանակներս։ Հələ որ խոստանում եմ, հələ որ խոստանում եմ։ Իսկ ինչ որ նա չի կարող նշել, որ փոխվել է երկրում, հա, երկրում աշխատ Հələ որ ալեգարխներին են բռնում։ Դուք վերջ ինչ կլինի։ Մի փոփոխություն է, մի կողմից է բյուջեն Հայաստանում, մի քիչ փող է մտնում։ Միգուցե այդ փողը մի բան կարենան անան։ Հույսով ապրում ենք։
Ես շատ լավ կարծիք ունեմ, շատ լավ մարդա, շատ լավ ղեկավարա, որ մեզ բարձացրելա վերև։ Եթե իրան խանգարողներ չլեն, ես մեր ժողովուրդն էլ գիտես ինչ ձևի ժողովուրդա, անհամբեր։ Ուզում ես սաղ մի անգամից էլի, այա 30 տարի թալանված պետությունը, հնարավորա երկու օրը մի 5 ամսը վերականգնվի։ Չէ, թողեք այդ մարդը կարգին աշխատի, մեր երեխեքը լավ ապրեն։ Բանանի նման կլպեցին, կլեպը շպրտեցին մեզ, մեջ տեղինը կերան, էլ այդ խեղճ մարդը ինչ անի։ Համենադեպս ես դրական եմ տրամադրված, որ ամեն ինչ լավ է լինելու։ Այ գլխավոր ձեռքբերումները այս մի տարվա մեջ որոնք են ըստ ձեզ։ Առաջին հերթին ընտրական համակարգի փոփոխությունները, որ այլևս Հայաստանում ընտրությունները կարծեն արդար թափանցիկ, տնտեսական ակտիվության շարժը արդեն նկատվում է, որ ժողովրդի մոտ կամաց-կամաց բարելավում է իրավիճակը, եւ այլը մի շարք ձեռքբերումներ ունեցանք։ Դեր ժամանակ պետք է որպես իրականնա մի տարի բավականջը որպես Այդ 30 տարվա նեղած տեղը վերականգնի և վերակորձել։ Որքան ժամանակ տեսնում եմ այստեղի շեք, որքան ժամանակ կանգնած։ 7 տարի։ Այս մի տարվա մեջ գլխավոր փոփոխությունը որտե՞ղ է։ Այո։ Ժողովրդի 30 ժիպիտը։ Ես հանգիստ եմ, ինձ զգում, թեթև եմ զգում, դա իմ համար առաջնայինն է։ Ու դա գալիս է արդեն ղեկավարությունից, որ դու վստահ ես, որ ինչ որ մի բան դու ձեռնարկես, դա հաջողության կմեկնարկվի։ Ինչ որ բան չլինի, մարդկանց հույսը կա, հավատը կա, այդ կոռուպցիան չկա, ես կոնկրետ, եթե ինչ որ քայլի եմ գնում եմ, համենայն դեպս ես ոչ մի արգելք չեմ հանդիպում։ Ոլնում է, ես չգիտեմ։ Կաշարք ոչ տալիս ենք, ոչ վերցնում ենք, աշխատում ենք, հիմա դա լավ է, ես չգիտեմ։ Մեր բանակում զգում ենք, որ փոփոխություններ կան, ես լսելով իհարկե, որ չգիտեմ ես ինչ ա, ինչ։ Այդքանը ես կասեմ, որ զինվորի սնունդը լավացել ա, որ զինվորի հագուստը լավացել ա, որ մենք զենք ունենք, որ մեր բանակը հզորանում ա, չէ, ահագին տարբերություններ կան, 30% ասում ա աճատվել, դա ինձ մար պարտանկա, որ այսօր մենք հզորանում ենք, մենք ուժեղ ենք։ Ես սա ժողովրդի ցանկությունն է դեր, որ Սերժից ազատվի, նո մարտա ազատեց, առանց որևէ մե ընդրություններն ամեն ամեն մակուր ընդրություններ եղավ։ Պաստովում նենու այդ բաներին բռնե բաց կթողնի, այդոնց պետք է բաց չթողնի, որ բռնել պետք է բաց բաց չթողնի։ Փողը կոտան մարդիկ չէ, դուք ինչ կասեք, օրինակ ինչը կարազմացնեք վարչապետի 1 տարվա կորսնության եւ 100 ծրագիր չէ ներկայացրեց 100 բան։ Լավ տղա է, մենակ սա դե թրաշվի երիկ եւ մուրուկ թողնի։ Խանգարում է դա։ Մոդայի հետ կերտապաս վարչապետին չի սազել։ Չէ, հեշ բանը չեմ զգա։ Ոչ մի բան չի փոխվեց այդ ամառ։ Չէ։ Ինչ որ կա, պես է կա։ Դեպի ոչ լավը, ոչ վատը։ Չէ, մի քիչ լավ է։ Մի քիչ լավ է։ Այո։ Փոփոխություններից գիտեք ինչ ամբա գորգոր խոսքեր կան, ձերպակալել, բռնել, ես չէի ուզենա ոչ մի մարդու բռնել։ Պետք է արտարությունը վերականգնել, որը ես չեմ տեսնում, որ վերականգնվում է այս պահին։ Ցանկալի կլինի, որ արտարությունը վերականգնվի։ Ինչպես կարող են մարդիկ, որոնք տգեդ են, կրթություն չունեն, աշխատանքային փորձ չեն ունեցել, կարող իշխանություն թալանել, մեծ հարստություններ կուտակել, եւ են խելացի մարդիկ, որոնք այսօր մեր երկրին պետք են, արդակախտեցին գնացի։ Դա ցավալի է, դա պետք է հետ վերադարձնել, վերականգնել։ Դա հավատ է նաեւ երկրի հանդեպ, որը չկա։ Միգուցե իրանք երիտասարդ են, լավ նպատակներով են եկել, բայց հախուռն է, չի հաշվի առնվում կադրեր։ Ես չգիտեմ, իրանք շեշտում են, որ հոր եղբոր տղա, հորաքրոջ, մորաքրոջ, ընկեր, դա այդպիսի բաներ չկա, բայց ցանկալի կլինի, որ իրանք իրանց հենվեն մասնագետների վրա, որոնք առաջատար են, առաջ են տանելու երկիրը։ Չեմ տեսնում այդ ցանկալի կլինի, որ լուրջ մոտեցում ցույց տան, երկիրը որ քայքայված է։ Մարդկանց վերադարձրեցին արժանապատվությունը, որը ինձ թվում ամենակարևոր բանն է մարդկանց համար։
Հույս ունեք, որ նաև տնտեսական հեղափոխություն է տեղի կունենա այն ինչի մասին խոսում էր Նիկոլ Փաշինյանը։ Անպայման, մեկը մյուսից կախված է։ Մեկը մյուսից կախված է։ Էլ ոչ մի բանից չենք վախենում։ Ստվերից, ՀԴՄ-ն ուր գնում ես, կտրում են, կտրոն են տալի։ Շատ բաներ ա փոխվել, շատ գոհ ենք, ես Նիկոլին շատ սիրում եմ, իր կառավարությանն է աջակցում ենք ամեն ինչով։ Շատերը ասում են, մեր կյանքում ոչ մի բան չի փոխվել, ձեր կյանքում կոնկրետ ինչ ա փոխվել։ Փոխվել ա, օրինակ աղջիկս Վարսավիր էր աշխատում, առաջ չէր կարում մտնի, ոնց են ասում, հիմա աշխատում ա, մուծում ա իր նալոգները, աշխատավարձը ստանում ա, շատ լավ ա։ Ամուսին ժամանակ ինչու չէին են։ Ես իմ գնում էր, տեղ չկար, հիմի փարք աստում թուն վերա աշխատանքի, ամուսին ուսու տղաս աշխատում եմ, բոլորս շատ գոհ ենք, հարսս մտել աշխատանքի հան երեխային պահում եմ, ինքը աշխատում ա, էլի մեզ օգուտ ա։ Այսինքն նոր աշխատատեղա բացվել։ Այո, նոր աշխատատեղա բացվել, խանութներ են շատ բացվել։ Հա, հարսս խանութ ա մտել, շատ գոհ աշխատանքից։ Ինչ-որ թեթև տարբերություն ունենա, որ ժողովրդի մոտ ինչ-որ ուրախ են, որ ոնց որ հույսերով սպասում են, որ ինչ-որ բան կլինի, բայց չգիտեմ, մի քիչ ես էլ ընդեղ ոգևորված, որ հեղափոխություն և այլը, և այլը, բայց լավ ոնց որ չեմ տեսնում ինչ-որ աշուշի մի տարբերություն էլի, որ ինձ թվում ա պետք է իշխանությունները մի քիչ ավելի շոստկի լինեն, ավելի վճռական լինեն։ Ազատ շնչում ենք, ազատ քայլում ենք, ամեն ինչ կարում ենք խոսանք, հետո աշխատավարձերը բարձրացել, մի տարվա մեջ ինչ պետք ա լիներ, քանդված երկրը։ Ինչ էիք սպասում, որ չի եղել։ Բարեկեցիկ կյանք, բարեկեցիկ կյանք, լավ ապրել։ Խղճի հանգստություն կա մի քիչ, լեկտությունն ա մի քիչ պակասը, չգիտեմ։ Կոնկրետ դուք վարում եք, անցած ղեկին եք, այսինքն շփվում եք ճանապարհային, տրանսպորտային այդ իրավիճակին եք բախվում, գուցե ոստիկաններին ինչ որ բան է, հարաբերություններին փոխվել է։ Հա, մի քիչ ոստիկանները հանդարտվել են, նորմալ ա դառը շփումը, անիմաստ տեղը չեն կանգնացնեմ, կանգնացնելուց էլ նորմալ են վերաբերվում, նորմալ են խոսում, առաջվանը չի, փոխվել ա, շատ բան ա փոխվել։ Այս մի տարվա ընթացքում ինչ փոխվեց ձեր կյանքում, ձեր հույսը նախարարացավ։ Ոչ մի բան, բառից բուն իմաստով։ Հետաքրքիր, ես կարծում եմ շատ հետաքրքիր Արցախույս էր, տարբեր Հանրապետության երեք խոշոր քաղաքներում, Երևանում, Գյումրիում և Վանաձորում, այն ինչ կարող եք, նաև Լորվա գյուղերում, ինչ կարող եք ասել, ձեր տպավորությունը ինչպիսին է, իհարկե գիտական չենք կարող սա համարել։ Իհարկե, բայց հարցումներ միշտ պետք է անել, որպեսզի հասկանալ տրամադրությունները։ Երբ ես հարցազրույցի սկզբում նշեցի, որ մենք դեռ պետք է հասցնենք հասկանալ, թե այդ 100 փաստը ինչպես է հաջողել կամ ինչ է փոփոխել ներսում, պետության ներսում, դա նաև նրա մասին էր, թե արդյոք քաղաքացիները հասցրել են զգալ դա իրենց կյանքում, որտեղ դա շատ կարևոր է։ Մենք կառավարությունը կարող է խոսել, որ մենք արել ենք շատ-շատ բաներ, բայց քաղաքացիները դեռ չեն հասցրել զգալ այդ փոփոխությունները, և սա կարող է, եթե երկար տևի այս գործընթացը, կարող է տանել հիասթափությունների։ Իհարկե լավ էր, որ քաղաքացիներ կային, ովքեր տրամադրված էին լավատեսորեն, մենք բոլորս ենք տրամադրված լավատեսորեն։ Իհարկե, եթե կառավարությունը փորձի նաև այն սխալները, որոնք մենք ենք մատնանշում, այդ սխալները ևս լսի և ևս ընդառաջ գնա, ավելի լավատեսորեն կտրամադրվենք, բայց բոլոր դեպքերում պետք է ասեմ, գործընթացներ կան, որոնք ձգձգվում են, օրինակ արդեն խոսեցինք կոռուպցիայի մասով, այդ կոռուպցիայի ինստիտուտի ստեղծման մասին, քաղաքացի կարող ով խոսեց արդարության վերականգնման մասին, կառավարությունը խոստացել է անցումային արդարադատություն ստեղծել, բայց դեռ չկա այդ գործիքակազմը և չգիտենք դեռ երբ կլինի, խոստացել են միջև աշուն, բայց կան գործընթացներ, որոնք չպիտի ձգձգվեն։ Ձեր խմբակցությունը միանշանակ անցումային արդարադատության օգտին է, չէ՞, դուք
ամեն ինչ անելու եք, որ դա կախված է նրանից, թե ինչ է առաջարկելու կառավարությունը, ինչպիսի գործիքակազմ է առաջարկելու, ինչ է լինելու, դա ճշմարտության հաշտության հանձնաժողով, վեթինգ է լինելու, կամ օրինակ գողացած ակտիվների հետ բերման, ինչ մեխանիզմն է, վեթինգը, երբ դու բացահայտում ես բոլոր այն պաշտոնյաներին, ովքեր չարաշահել են իրենց լիազորությունները, անցել են իրենց լիազորությունները և վնաս են հասցրել պետությանը։ Եվ ուստի նրանք իրավունք չեն ունենում։ Այո, եւ իրանք այլևս իրավունք չունեն զբաղեցնելու պետական պաշտոն։ Եվ այս հավանաբար կվերաբերի նախկին ուրեմն իշխանությունների մի մասին։ Ամբողջ համակարգին, ովքեր զբաղեցրել են պետական պաշտոններ և չարաշահել են իրենց լիազորությունները, այո, պետք է կրեն պատասխանատվություն։ Այո, Տիկինսոն Սոնյան, հիմա ձեր խմբակցության պատգամավոր Արման Բաբաջյանը հարց ուղեց կառավարության այն մասին, որ թե ինչու ԱԱՑ-ի նախկին ղեկավար Գևորգ Կուտյանը բանտում չէ, փաստաթղթեր ոչնչացնելու գործով։ Կարող եք մանրամասնել, թե արդյոք դուք ծանոթ եք ծառայական քննության ընթացքին և տեղակեք, որ Կուտյանն է մեղավոր այս հարցում, այ հետարքիր է, պարզապես պարոն Բաբաջյանը, հարցը ինքնին հետարքիր է, որ մեր վարչապետներ է այդ մասին հայտարարեց, որ պաստորեն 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 պաստորեն։ Այո, պարոն Փաշինյանը վերջերս հայտարարեց դրա մասին, և գիտեք, դա կարող էր և տենց նորություն չլինել, որովհետև դա հասկանում եք, երբ հեղափոխություն է և կա վտանգ, որ իշխանությունը փոխվելու է, բնականաբար այն մարդկանց ձեռքին, ովքեր այդ պահին իշխանության են, նրանք կփորձեն մաքրել շատ և շատ այլ փաստաթղթեր պատասխանատվությունից խուսափելու համար։ Ասվել է, որ նրա նշանակվել է, այո, ծառայողական քննություն, և մենք չենք կարող ասել, թե ով է ոչնչացրել և ով է դրա համար պատասխանատու, դա միայն ցույց կտա ծառայողական քննություն է, չենք կարող որևէ մեկին այս պահին մեղադրել այդ հարցում։ Տիկին Սամսոնյան, հիմա կարող եք մեկնաբանել այս վերջին մի քանի շաբաթվա ընթացքում շրջանավող այն լուրերը, թե ստեղծում է արտախորհրդարանական մի բևեռ, որը կարող է մարտահրավեր նետել իշխանություններին, այ ինչ կարծիք եք, այսպիսի հնարավորություն կա ընդհանրապես։ Բայց իմիջած կներեք, մի բան էլ ասեմ, ձեր Արցախում տեղ ունեցած մի ժողով, որ շատերը կարծում էին, որ հենց այդ նման մի փորձ է ստեղծել այսպիսի բևեր, և այդ ժողովում կարծեք թե կար նաև Գևորգ Գորգիսյանը, բայց այո, բայց այնտեղ խոսվել է Արցախի բանակցության բանակցային գործընթացի մասին և առաջ է քաշվում մի առաջարկ, ըստ որի պետք է կգվի ռազմաքաղաքական դաշինք, դա այլ խոսակցություն է։ Ինչ վերաբերում է արտախորհրդանական բևեռին, հզոր արտախորհրդանական բևեռ կարող են ստեղծել այն ուժերը, ովքեր մտնում են Նոր Հայաստանի տրամաբանության, Նոր Հայաստանի ԱԺ համակարգի մեջ, և ըստ այդմ այդ մարդիկ միջև նման հայտարարություններ անելը, պետք է հասկանան, որ քաղաքացիները մերժել են ոչ միայն իշխանությանը, ոչ միայն անձերի մարդկանց իրենց դեմքերով, այլ որոշակի ԱԺ համակարգ և ԱԺ-ների, նրանք ոչ են ասել դրան, և ոչ են ասել, քաշել են այդ բաժանարար գիծը, որին երբեք չեն վերադառնալու։ Այսինքն, այդ մարդիկ, ովքեր հնարավորություն են ունեցել, երբ իշխանության են եղել, փոփոխություններ անելու, մարդկանց կյանքը երջանիկ դարձնելու, Հայաստանը հզորացնելու, բանակը չթալանելու և շատ այլ բաներ կարող եմ ասել, այդ մարդիկ չեն արել դա։ Այսինքն հիմա ինչ, նրանց մոտ ԱԺ համակարգ է փոխվել, որ նրանք փորձում են խցկվել Նոր Հայաստանի տրամաբանության մեջ, դա կեղծ օրակարգ է, ես կարծում եմ, որտև այդ մարդիկ չունեն հանրային վստահություն։ Այսինքն Ռոյտերսին տրված հարցազրույցը, այդ որտեղ Քոչարյանն ասում է, որ ես ստեղծելու եմ մի, այսպեսի, չի ասում ես ստեղծել եմ, բայց այսպեսի ստեղծվում եմ մի այսպեսի… Ռոբերտ Քոչարյանը ունի մեկ նպատակ չնստել, և այդ չնստելու լավագույն ուղին այս պահին ցույց տալ քաղաքական ակտիվություն։ Այ հիմա մի շաբաթ փաստորեն մեկնարկում է դատավարությունը, կարող ենք ասել շատ մեծ իրադարձություն է սա մեր դատական իրավական համակարգում, հասարակությունն էլ հանրությունը հետաքրքրությամբ կհետևի այս դատավարության ի վերջո, երկրորդ նախագահն է, նախկին խորհրդային հանրապետություն նման դեպք ընդհանրապես չի եղել, որ որևէ նախագահ, ղեկավար երկրի եպես կանգնի դատարանի առջև, այ ինչ կարող եք ասել այդ դատավարության ընդառաջ ձեր խմբակցությունը և ընդհանրապես ձեր անձնական տեսակետը, ինչ ենք մենք տեսնելու։ Մենք տեսնելու ենք մարդկանց, ովքեր մի ժամանակ եղել են պետության գլուխ տարբեր դատավարական կարգավիճակներում, և սա իսկապես շատ հետաքրքիր է լինելու։
կհետևենք գործընթացներին եւ հուսով ենք, որ մարտի 1-ի գործը, մարտի 1-ի այն ծանր ժառանգությունը, որը մնացել է, կբացահայտվի եւ պատասխանատուները կգրան իրենց պատասխանատվությունը։ Այսա կարծում եք հենց անցումային արդարադատության այս փիլիսոփայության շրջանակներում մի իրադարձություն է սա, ինչ եք կարծում։ Ես կարծում զուգահեռ իրադարձություններ են։ Զուգահեռ իրադարձություն։ Այո։ Որտեվ խոսքը վերաբերում է հենց մարտի 1-ին։ Եվ իհարկե Ռոբերտ Քոչարյանի հետ նաև կան մյուսները, ասենք նախկին պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանը, Յուրի Խաչատուրովը եւ Արմեն Գևորգյանը, որը ներադրում է շատ կոնկրետ հանցանքների մեջ, այդում նաև կաշառակերության մեջ, դա ինչպես է գնահատում այդ Քոչարյանին զուգահեռ այդ դատական գործերը։ Գիտեք, դա չես կարող գնահատել կամ չգնահատել, դա գործընթաց է, որի ընթացքում տեղի ունեցել նախաքննություն, նախաքննության ընթացքում այդ մարդիկ ներգրավել են որպես մեղադրյալներ, եւ սա ես կարծում եմ ի նպաստ միայն մարտի 1-ի բացահայտման։ Այդ ձեր խմբակցությունը հավատում է, որ արդար դատավարություն կլինի այս մայիսի 13-ից սկսվող դատավարություն։ Մենք հուսով ենք, որ այո, արդար դատավարություն կլինի։ Ի վերջո, ինչի համար էին այս բոլոր բարեփոխումները, ինչի համար Թավշյա հեղափոխությունը, եթե գոնե այս հարցում չլինի արդար դատավարություն։ Եվ Տիկին Սամսոնյան, դուք միշտ քննադատում եք կառավարությանը, ինչը հատկապես ձեզ դուր չի գալիս այս կառավարության գործունեության մեջ։ Նաև որ դուք վերապահումներ ունեք կառավարության այս կամ այն անդամի վրա, արդեն ասացիք, բայց դա պաշտոնակատարի մասին է, բայց գուցե նաև այլ նախարարների կամ այլ կառավարության անդամների վերաբերյալ ունեք ձեր վերապահումները, եթե ունեք, խնդրեմ։ Կառավարության անդամների մասով արդեն նշեցի մեր վերապահումները։ Ինչ վերաբերում է կառավարության գործունեությանը, ինձ դուր չի գալիս կառավարության դանդաղ կոտությունը, ինձ դուր չի գալիս կառավարության անդամների մեծամտությունը, այն պահով, երբ մենք բարձրացնում ենք որոշակի հարցեր կամ խնդիրներ ենք առաջ քաշում, նրանք փորձում են տպավորություն ստեղծել, որ ամեն ինչ գիտեն եւ նրանց ասել պետք չէ։ Ես կարծում եմ, սա պարտվողի քաղաքականություն է եւ կառավարությունը հիմա այն վիճակում չէ եւ չունի այն կադրային բազան, այն կարողությունը, ռեսուրսները, որպեսզի լավագույն առաջարկներն ու լավագույն մտքերն էլ արհամարի։ Այս առումով իրենք շատ անելիք ունեն, եւ ես պետք է ասեմ, որ կառավարության անդամների եւ մեր խորհրդանական գործընկերների, իմ քայլի գործընկերների մոտ միացված է արդարացման ռեժիմը, ավտոմատ։ Այսինքն ցանկացած հարց, որ մենք բարձրացնում, նրանք միանգամից փորձում են արդարանալ, եւ դա ի դեպ տեղ ունեցավ նաեւ կառավարության կառուցվածքի քննարկումների ժամանակ, ինչը նրանց, այսպես ասած, հաղթողի դերում չդրեց, բայց նաեւ չթողեց, որպեսզի նրանք կարողանան լսել, թե մենք ինչ ենք ասում եւ մենք ինչ ենք ուզում։ Սա խնդիր է, իսկ մնացած մասով պետք է ասեմ, որ լինում են այո ընթացքում խնդիրներ, որ կառավարությունը ցուցաբերում է մի փոքր անտարբերություն, եւ այս պահին ես ունեմ նաեւ անխնդիր այն առումով, որ նամակներին չեն պատասխանում, եւ ես գտնում եմ, որ այդպես կխոչընդոտում եմ իմ պատգամավորական գործունեությանը։ Չի կարող լինել գործ, որը կարևոր լինի խորհրդարանականի նամակին պատասխանալուց, որտեղ մենք նրանց վերահսկողներն ենք եւ պետք է նրանք դա հաշվի առնեն։ Այո, Տիկին Սամսոնյան, հիմա այս ես զրուցել եմ Եվրամիության դեսպան Պետր Սվիտալսկու հետ, եւ նա, ես նրան խնդրեցի այն նույնպես գնահատել կառավարության գործունեությունը, նա իհարկե բարձր էր գնահատում կոռուպցիայի դեմ պայքարում կառավարության կամքի, աննախադեպ կամքի դրսևորումը, բայց միաժամանակ թերացումների մասին ասաց, որ ժողովրդի հետ հաղորդակցության այդ ուրեմն բավարար չէ կառավարությունը ժողովրդի հետ խոսելու, միշտ վարչապետը ինքը շատ ակտիվ խոսում է, հանդիպում է, բայց կառավարությունը եւ ժողովուրդ այդ կապը
թույլ է, դուք ինչ եք կարծում։ Ես իհարկե չեմ կարող ասել մասնավորապես ինչ նկատի ուներ պարոն Սպիտալսկին, բայց այո, քաղաքացիներն էլ բողոքում են, որ իհարկե երկխոսությունը հանրային մակարդակով, մեդիա մակարդակով կա, անթատ ասուլիսներ, լայվեր, գրառումներ այս առումով կա, բայց պետք է հասկանալ, որ այդտեղ չէ, որ քաղաքացին պետք է զգա այդ կապի կարևորությունը, այլ այնտեղ, երբ քաղաքացին նամակ է հղում գործադիրին եւ չի ստանում իր նամակի պատասխանը։ Այսինքն այստեղ եւս գալիս է այն տրամաստեղծվում է այն տրամադրությունը, որ ոչինչ չի փոխվել, այսինքն եթե նախկինում չէին պատասխանում, հիմա էլ չեն պատասխանում, ուրեմն ի՞նչ է փոխվել, որովհետեւ ակնկալիքները եւ սպասումները քաղաքացիների կառավարությունից շատ մեծ են։ Բնականաբար բոլոր խնդիրներին միաժամանակ եւ շատ արագ լուծում տալ հնարավոր չէ, բայց կարող են հնարավոր է դրանք գոնե կառավարել այդ խնդիրները միջով դրանց լուծում տալը։ Եվ հետաքրքիր սպեցի մի, դուք գիտեք, որ Նիկոլ Փաշինյանը հիմա մասնակցելու է Արևելյան գործընկերության 10-րդ հոբելյանական հանդիպմանը, եւ որքանով է կարեւոր ձեր կարծիքով Արևելյան գործընկերությունը Հայաստանի համար։ Դուք միշտ ավելի եվրոպամետ, կարելի ասել ավելի արևմտամետ դիրքորոշումներ ունեք մի շարք հարցերում, այ ինչ կարող եք ասել, որքան կարևոր է սա մեզ համար։ Այս համագործակցությունը միշտ կարևոր է եղել մեզ համար, այլ եթե մենք ինչ խնդիրներ ենք դնում մեր առջև, ինչ է մեզ պետք այդ գործակցությունից, այդ համագործակցությունից։ Օրինակ, ես պետք է ասեմ, որ մենք այո կնքել ենք, ունենք պայմանագիր գործընկերության, բայց միջև հիմա չկա ճանապարհային քարտեզը։ Օրինակ, իշխանությունները ասում են կլինի, կլինի, ու այդ ճանապարհային քարտեզը չկա, կամ միայն հասարակական կազմակերպությունների մասով, բայց հիմա չկա այն, որ մենք հասկանանք, օրինակ, այդ պայմանագրից մենք ինչ ենք քաղել, մենք ինչ ենք իմպլեմենտացնելու, որն է օգուտը այդ պայմանագրից, այսինքն պրակտիկ նշանակությունը մենք դեռ չենք զգում, ինչը շատ կարևոր է։ Բայց կարծում եք, որ այս եվրոպացի գիտեպ շատ օգնություն են խոստանում Հայաստանին, եւ մանավանդ բավական մեծ ներդրումներ լինել են ենթակառուցվածքների, ասենք թե նոր այդ նախագծերում, եւ եվրամիությունը պատրաստվում է իսկապես լուրջ ներդրումներ կատարել։ Այս առումով ինչ եք մտածում, սա ունակ շատերը կարծում են, որ այս ներդրումները կարող են աշխուժացնել տնտեսությունը։ Սա ես կարծում եմ, որ կառավարության ձեռքբերումներից մեկն է։ Իհարկե կարող են ակտիվորեն կարողացան եվրոպացիների հետ, նրանք սկզբում քննադատում են, եթե հիշում եք, որ ժամանակին չեն կարողանում ներկայացնել ծրագրեր, այլ ուզում են, ասենք, ֆինանսական միջոցներ, սակայն դրա համար պետք է ներկայացնել համապատասխան, ուրեմն, նախագծեր, որպեսզի եվրամիությունը տեսնի, որ թե ինչի վրա այդ փողը պետք է ծածկի։ Այո, եւ սա լավագույն պահն է։ Բայց հիմա կարծեք թե արդեն ստացվում է դա։ Ես կարծում սա լավագույն պահն է, որովհետև մենք ապացուցել ենք, որ այսուհետ Հայաստանը ժողովրդավարական երկիր է, մենք պայքարում ենք կոռուպցիայի դեմ, մենք ցուցադրել ենք այդ կամքը, եւ մենք կարող ենք Եվրոպայի հետ խոսել այս առումով հավասարի հետ, եւ այդ առումով Եվրոպան կարող է մեզ վստահել։ Եվ ես կարծում եմ, սա ոչ միայն այդ համագործակցության արդյունավետության մասով, ոչ միայն վարչապետի խնդիրն է, այլ արտաքին գերատեսչությունը պետք է հրահանգիչեցնի Եվրոպայում մեր բոլոր դիվանագիտական ներկայացուցիչներին, որպեսզի նրանք բոլոր հարթակներում այդ ուղղությամբ աշխատեն։ Տեսեք, Տիգին Սանսոյան, դուք Եվ մենք իհարկե խորհրդարանականներս մեր խորհրդարանական դիվանագիտության մասը։ Եվս մեկ բան, ես կուզենայի, դուք ասում եք, կադրային քաղաքականությունը դերացումներ այդտեղ եք տեսնում, բայց հետարքիր է, որ ասենք կառավարության օպտիմալացման արդյունքում մշակույթը, ներեցեք, Սպյուրքի նախարարությունը փաստորեն լուծարվում է կամ ստեղծում է հատուկ, ուրեմն, նա վարչապետին կից բաժին, որտեղ լինել, որ զբաղվելու է անմիջականորեն Սպյուրքի հարցերով, եւ որքան արդեն մենք գիտենք, Զարես Սիրանյանն է, ուրեմն, ղեկավարելու այդ բաժինը, բաժամունքը, որը ես կարծում եմ չափազանց լավ, ուրեմն, կադր է։ Դուք ինչ կարծիք եք։ Պարոն Սինանյանին իհարկե ես ճանոթ եմ նրա գործունեությանը, բայց Գլենդելի նախկին քաղաքապետն է։ Իհարկե, բայց գիտեք ինչ, տարբեր պաշտոններում մարդու արդյունավետությունը կարող է տարբեր լինել։
Ես շատ հույս ունեմ, որ պարոն Սինանյանը կօգտագործի իր ողջ կարողությունները, գործիքակազմը, և այո, նա շատ կոմպետենտ սիրված քաղաքապետ է եղել։ Սփյուռքի հանձնակատարի դերում մենք նրան դեռ կհասցնենք տեսնել, ինչով որ կարող ենք կօգնենք։ Բայց այնքան պոպուլար է, այնքան մեր ժողովրդականություն էր վայելում Գլենդենում ժամանակին, և այսինքն ինքը հրաշալի գիտի Սփյուռքը, և ավելի լավ նշանակում անկեղծորեն ասած ես զարմացել եմ։ Դե խնդիրը այդպես էր դրված, որ նշանակել մեկին, ով հրաշալի գիտի Սփյուռքը։ Պարզապես լավ կլիներ, որ նա մեր առաջարկը ընդունվեր, և Սփյուռքը ներկայացնողը լիներ, օրինակ, փոխվարչապետի կարգավիճակում, ավելի բարձր, ավելի ներկայացուցչական, այո։